հարգելի գործընկերներ, երեկ մենք ցեցինք կենտրոնական բանկի նախագահի զեկույցը եւ կարծես թե թվերի տվյալներով ամեն ինչ նորմալ է, որովհետեւ կանխատեսում է, որ 2019 թվականին սպասվում է 6.1% չափով տնտեսական աճ, որը ճիշտ ասած բազմաթիվ հարցերի տեղիք է տալիս, որոնք են դրանք. Ինչպես պետք է զարգացում ակնկալել մեր տնտեսությունից, երբ որ տնտեսության իրական հատվածում ներդրումներ չկան։ Հարգելի գործընկերներ, Խնդրեմ, պարոն Բագրատյան, շարունակեք։ Հետևաբար, քանի որ արտաքին ներդրումներ չեն սպասում այն պատճառով, որ երկրում հեղափոխությունը տեղի ունեցել եւ ներդրումները սպասումների մեջ են, այստեղ հարց է առաջանում, արդյոք ներքին ռեզերվները օգտագործվում են ճիշտ եւ արդյունավետ։ Հատկապես կենտրոնական բանկի կողմից բանկային համակարգը կարգավորվում է այնպես, որպեսզի ներդրումներ ներգրավեն տնտեսության մեջ։ Կարծում եմ, այստեղ պատասխանը բացասական է։ Ինչու բանկերը, բանկային համակարգը ակտիվ չի սպասարկում մեր ներդրումային միջավայրը, ինչու չի լրացնում այն բացը, որ մենք սպասում ենք արտաքին ներդրումների։ Այսօր հենց այս ժամանակն է, որ կենտրոնական բանկը ճիշտ դրամաբարկային քաղաքականություն իրականացնելով պետք է կարողանա ստեղծել ներդրումային միջավայր։ Չի սպասարկում պարզ պատճառով, որովհետև բանկային կապիտալը ձևավորվել է նախկին բարձրաստիճան պաշտոնյաների կողմից ժողովրդին թալանելու միջոցով ստեղծված կապիտալով, և այդ կապիտալը բնականաբար չունի ազդակ ներդրվելու տնտեսության մեջ։ Բնականաբար, լինելով այլ ռեժիմի մասնակիցներ, այլ խաղի կանոններով սպասումներ են ձևավորել և ցանկություն չունեն այդ ներդրումները արագացնել։ Պարզ մի տրամաբանություն, երբ որ գյուղացիական տնտեսությունների ֆինանսավորման մասին ենք խոսում, այնիշ գյուղացիական տնտեսությունները կանգնած են լուրջ պրոբլեմների առաջ և չեն կարողանում օգտվել բանկերի տրված կոնկրետ վարկային ռեսուրսներից, որովհետև մեծ մասը սև ցուցակումն է։ Հիմա կառավարությունը զեկուցել է, որ 130,000 մարդ այլևս սև ցուցակներում չէ։ Արդյոք այդպես է։ Ես կարծում եմ, այստեղ խաբերություն կա և չի ներկայացված ճիշտ թիվը, որովհետև եթե մեր շրջապատում, մեր միջավայրում հաստեք չեք գտնի որևէ մի գյուղացի, որը այլևս սև ցուցակում չի, և այս 130,000-ի տեղը մենք չենք գտնում։ Եվ պետք է առաջարկեմ կենտրոնական բանկի նախագահին այս հարցի պատասխանը տա։ Կամ այս պարագայում, եթե մենք հետևում ենք ընթացքին, ինչ է կատարվում, կարծես թե այդ սպասումներով կապիտալը խոշոր, մեր ժողովրդի լեզվով ասած, թուրս են նստել, հույս ունենալով, որ ճուտ կհանի։ Այդ ոսկե ձվերը նեխելու են, ճուտ չեն հանելու, որովհետև այդ կապիտալը չի աշխատելու, և այդ կապիտալը դատապարտված է վերադարձնելու այն մարդկանցից, ումից խլվել է։ Բանկային կապիտալի հիմքում կա հանցածին կապիտալ, որոշակի կասկածներ կան, որ այդ կապիտալը հնարավոր չի արտահանել, այդ պատճառով էլ կապիտալը չի արտագաղթում։ Շատերի մոտ եւ իմ գործընկերներից պարոն Ֆիաջանը հարցրեց, ինչու բանկային կապիտալից ինչքան գումար է արտագաղթել։ Չի արտագաղթել, որովհետեւ հնարավոր չի որևէ այլ բանկում այդ գումարները տեղաբախշել, որովհետեւ պետք է այդ բանկերի իրավական, գումարի իրավական հիմքերը կարողանաս ցույց տալ, որպեսզի քո գումարները ընդունի եվրոպական բանկ կամ ամերիկյան բանկ կամ որևէ աշխարհի այլ բանկ։ Հետևաբար այս գումարները դատապարտված են մնալու այս բանկերում, կաշխատեն թե ոչ կապված է կենտրոնական բանկի ակտիվ դրամավարկային քաղաքականությունից։ Հարկավոր է, որպեսզի կենտրոնական բանկը իր բանկային համակարգի միջոցով այլևս նախաձեռնողական քաղաքականություն վարի։ Պետք է գնալ գյուղացու մոտ, պետք է գնալ գյուղացու տուն, հարցնել գյուղացու հոգսերը, գույքագրել այդ հոգսերը, պետք է հարցնել գյուղացուն պարզ տրամաբանության մեջ, ինչու գյուղացին այլևս ոչխարաբուծությամբ չի զբաղվում, ինչու գյուղացին այգեգործությամբ չի զբաղվում, և մարդիկ պարզ բացատրելու են մեզ, որտեղ է խնդիրը, որովհետև տարիներ շարունակ բարձր տոկոսով վարկեր են ստացել, և այդ վարկերի արդյունքում կորցրել են իրենց տնտեսությունը, իրենց հողը, իրենց բարիք արտադրելու կարողությունները։ Հիմա կենտրոնական բանկը, եթե շարունակում է այսպես աշխատել, ինչ է նշանակում այսպես աշխատել, լոմբարդային տրամաբանությամբ աշխատել, բնականաբար որևէ ֆինանսավորում չի լինելու և որևէ տնտեսություն չի զարգանալու։ Ինչ ենք առաջարկում մենք, այսինքն գտնելով, գտնենք տրամաբանորեն վերլուծելով, որ բանկային կապիտալը այլևս սառած վիճակում է, իրբի զգալի հատվածում, պետք է կարողանանք մենք ամեն կերպ ներգրավել այդ կապիտալը ռեալ տնտեսության մեջ։ Ռեալ տնտեսության մեջ ներգրավելու համար մենք պետք է ռեֆորմների գնանք։ Եթե բանկային համակարգը չգնա ռեֆորմների, հաղորդակից անոտների պարզ տրամաբանության մեջ հեղափոխական ճնշումը խցանի պես դուրս է թռչելու բանկային համակարգին, այսինքն բանկային համակարգը, որպես այդպիսին, գտնվելու է
կատարյալ քաոսի մեջ, որպեսզի այդ վիճակին չհասնի, պետք է արագ ռեֆորմներ անել, հետևել տնտեսության զարգացումներին եւ համարժեք քայլերով փորձել տնտեսության մեջ արկավորման հնարավորություն ստեղծել։ Որոնք են դրանք։ Նոր բանկային համակարգեր, որոնք պետք է կենտրոնական բանկը նախաձեռնի եւ կարողանա ձևավորել, դրանք կոոպերատիվ բանկերն են, այսպես կոչված կորպորացիաները, որոնք կոոպերատիվների հետագայում միավորման արդյունքում են ստեղծում։ Ինչ է նշանակում կոոպերատիվ բանկ։ Դա ուղիղ բանկերի ֆինանսավորումն է, ուղիղ գյուղացիների ֆինանսավորումն է, գյուղացիների կողմից ստեղծված բանկերի միջոցով։ Ինչպես են ստեղծվում գյուղացիական բանկերը։ Գյուղացիական որոշակի հատվածներ, մի քանի համայնք, խոշոր համայնքներ որոշում են ընդունում եւ իրենց ներդրումներով պայմանական ասած 3000-5000 դրամներով սկզբնական կապիտալ են ձևավորում։ Պետությունը կենտրոնական բանկի կամ ֆինանսների նախարարության ռեսուրսներից տրամադրում է, համաֆինանսավորում է այդ կապիտալը եւ այս բոլոր 8000 գյուղացի դառնում են բաժնետեր տվյալ բանկում։ Հետևաբար նրանք նախանձախնդիր են, որպիսի իրենց տնտեսություններում դա դրվի ցածր տոկոսադրույքով, փոքր մարժայով եւ նաեւ կանխատեսելի արդյունքով։ Այսինքն գյուղացիները բոլորը գիտեն, որ գյուղացին կարող է այդ տնտեսությունը ճիշտ վարել, ով կարող է սխալ վարել։ Իրենք ընդունում են պրոֆեսիոնալ կառավարիչների, եւ դրա միջոցով վարում են նոր բանկային հարաբերությունները։ Նույն Միացյալ Նահանգներում նման բանկեր սկզբից եղել են հազարավորները, այս պահին մնացել են մի 60-ը։ Նույն եվրոպական երկրներում նույնպես կոոպերացիաների շնորհիվ են ստեղծվել իրական գյուղացիական տնտեսությունների վարկավորման հնարավորությունները եւ տեխնիկայի գնումը եւ լիզինգային միջոցները, այս բոլորը պետք է նախաձեռնի եւ կազմակերպի կենտրոնական բանկը։ Եթե կենտրոնական բանկը շարունակի պասիվ տնտեսական քաղաքականության ընդհանրը հետևել, ընդհանրը դիտորդի դեր կատարել, կամ այնիշ նախատեսված է իր կանոնադրությամբ, այն է գնաճի զսպումը կարգավորել, գնաճը զսպելով տնտեսություն չի զարգանում, արգելի ընկերներ։ Եթե մարդը գնող ունակ չի, թեկուզ գինը քիչ աճի, մեկ է չի կարողանալու գնել տվյալ ապրանքը, տվյալ արտադրանքը, այսինքն գնաճը զսպելու հետ միասին պետք է ակտիվ տնտեսական քաղաքականության վարկավորմամբ ներդրումայինների խթանումով կարողանաս տնտեսություն զարգացնել։ Այսինքն գնաճը 2.5% կամ 2.1% է համեմատած մյուս հարևան երկրների հետ ցածր է, բայց գնողանակությունը հարևան երկրներում անընդհատ բարձրանում են, մեր մոտ չի բարձրանում։ Եթե մենք գնաճ ունենանք 2.1%, բայց ընդհանուր աշխատավարձ բարձրանա 10%-ով, հասկանալի կլինի, որ այս գնաճը ցածր է։ Բայց եթե տնտեսության աշխատավարձը չի բարձրացել, թոշակը չի բարձրացել, գնաճն 2%-ով բարձրացել, բնականաբար մեր գնողունակությունը ընկնում է։ Հետևաբար կենտրոնական բանկի առաջարկում ենք, որպեսզի արագ կազմակերպի հասարակության լայն շերտերի համար ստեղծի հարթակ, որտեղ բանկի առնվազն այն բոլոր բաժնետերը, ովքեր պատրաստ են իհարկե համագործակցել հանրության հետ, պատրաստ են այսօր տնտեսության իրական հատվածը ֆինանսավորել, պետք է գնան բանակցությունները, բանակցությունների արդյունքում ձևավորվի այնպիսի հնարավորություն, որ բաժնետները պատրաստ լինեն առաջիկա 2-3 տարում ցածր տոկոսադրույքներով աշխատացնել իրենց այսպես կոչված ավանդները կամ բաժնե մասերը։ Այս համաձայնությունից հետո նոր կարող է կենտրոնական բանկի բանկային համակարգի միջոցով կարողանալ ցածր տոկոսադրույքներով զարգացնել տնտեսություն եւ նաեւ երկար, ամենակարևորը երկար փողերի խնդիրն է։ Քանի մենք մեր տնտեսության մեջ չենք ներգրավել երկար փողեր, այսինքն դրանք սկսում են 15 տարից ավել, եթե չկան այդպիսի գումարներ, որևէ տնտեսություն չի կարող զարգանալ եւ կարճաժամկետ վարկերով որևէ խթան չի կարող հանդիսանալ տնտեսության զարգացման համար։ Հետևաբար մենք խորհուրդ ենք տալիս եւ հորդորում ենք կենտրոնական բանկին բանկային համակարգի ողջ կառուցակարգը եւ ողջ տրամաբանությունը ձևավորի նոր Հայաստանի ոգով, այսինքն այլևս սպասումներով կամ ընդհանրապես գնաճ զսպելով չզբաղվի։ Գնաճ զսպելու համար 10-20000 դոլար աշխատավարձ չպետք է ստանան մարդիկ։ Գնաճ զսպելը շատ բարական փոքր գործողության արդյունքում է կատարվում եւ այսինքն եթե գնողունակությունը իջավ, հենց ինքը բերում է գնաճի զսպման, գները չեն բարձրանա, եթե չի գնվում ապրանքը։ Հետեւաբար առաջարկում ենք, որպեսզի կամ կենտրոնական բանկը որտեգրի մի քաղաքականություն, որի արդյունքում ինքը ժողովրդին կտանի բանկ, կամ վստահեցնենք, որ ժողովրդը հակառակ պարագայում իրենց կուղեկցի բանդ։ Ընտրությունը կենտրոնական բանկին եւ բանկային համակարգին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ,